Pāris es. Aizsors, šārzās nav arī, arī mērk ne. Ja viska nekāds, ne, mi pokrīk, tēsien, ņūt neremosim. Azarīm nāk sanķorts tavīm, ajot zaikinē inš patūk tavīm, ajot zārterūm inš pēršķērā sēd, težvārējā sēd. Sagainai tavīm maidēs tani ar ganda jālā sarpoļam vēgum. Mi man ukcum vēc ar radīčanāk čum, nāju to pīdār nav īpatā nī, ievirīt tā sārt, ja vaiži mastūn. Martūn te avarī apimēč, plūsie ēcijās nīžo artīm. Mīvīn tavīn ar radīčanāk čūtšāt vērū, pārīzīt āmā sērīt mēgum, mi ait man ukcum vēc. Tietam nazūr jevan vēzūr, Vanociana marš miain, toner da, ansobož. Čevor miain nagidež, te umeš zanel, mimanuk černa, ad mi šanson je. Nous ne cessions d'y croire et quand quelques bistrots contre un bon repas chaud nous prenaient une toile, nous récitions des... Ասնամորդ էր փոքրեց լսել է հայերին երկեր, եբ անաստողություններ հորից, հայրը շատ էր սիրում հայերին երկել։ Ասնամորդ բանաստողությունների մեջ միշտ կարելի հանդիպել այն հային, որն ապրում է ամեն նորեք, ամեն հայի սրտում, թեկուզ ոչ, ամեն մարդու սրտում, թեկուզ ամենահին ու ամենապլատակված Ասարին նարդանուսնութ թվական, դեկտամերի յոթ, Սպիտակում, Գյումրիում և Վանաձորում տեղունեցավ չարաբաստեք երկրշաժը, որ երկրի վրեց ջնջեց ավելի քան 1000 մարդ։ Ազնավոր այդ տարիներին Հայաստանի համար գրեց չեց համար Հայաստան երկը, որով զորակցեց Հայաստանին, ինչպես նաև օգնություն հասցրեց Հայաստան դեղորեքի, շորերի և այլ բաների տեսքով։ Եվ դրանով նա հիշվեց ոչ միայն մեծ նշանսուն է, այլ և մեծ հայ, մեծահոգի մարդ։ Պետք է լինեն լավատես, լավատեսին դա միշտ դեպի լույսը գնալու նպատակն է։ Ես կապրեմ 120 տարի, դա էլ կոչվում է լավատեսություն, ասում էր Ազնավորը։ Ես ցանկանում եմ 100-ամյակին, բեմից համերգ տալ, եբ եմ էլ մահանալ, ասում էր Ազնավորը։ Ազնավորը մահացավ 2018 թվականի հոկտեմբերի մեջին։ Ձեր արվեստը կմնա մեզ հետ ընդմիշտ։